Երևս երեք հոգի գտնվում են վերակենտրոնացման բաժիներում, այսօր Ռոլանդին կարողացել են նաև վարկիչեցնել Մաքուրոտի, բոլորի մոտ կայուն դինամիկա կա դրական միտումներով, և հուսով եմ, որ շուտով կապակինվենք տեղափոխվեն պալատ։ Չորսն էին, մեկը տեղափոխվեց արդեն պալատ Հովհաննեսը, մնացածը դեռևս գտնվում են երկուսը հոսպիտալում, մեկը այսօրվա տվյալները կարող եմ ասել, կայուն վիճակ է արմանումուտ, գրեթե ամենօրվա կապի մեջ ենք իրենց հետ և հիվանդանոցի հետ, Համբուրգի հիվանդանոցի հետ, որտեղ նա անցնում է իր ուժում, և ակնկալիքները հետագայում տեղափոխվել նաև մասնագիտացած հիվանդանոց, որի հետ ևս փորձում ենք կապ հաստատել, նաև վերցրել ենք գրավոր իրենցից, թե ինչ օպտիմալ ակնկալիք ունեն իր առողջական վիճակի հետ։